La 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 Ողջույն սիրելի հեռուստադիտող, ողջույն սիրելի փոքրիկներ, ինչպե՞ս եք։ Լավ։ Ինչպե՞ս է ձեր դրամադրությունը։ Լավ։ Շատ լավ։ Դասերից հետո մեր զվարճանքները սկսված են։ Մենք այսօր միասին խաղալու ենք, գուշակելու ենք հանելուկներ։ Պատրաստ եք։ Այո։ Շատ լավ։ Մաշա, այս ի՞նչ նկարներ են։ Ես էլ չգիտեմ, աղասի։ Տարբեր կենթանիներ են այստեղ։ Շնիկ է պատկերված, կապիկ, Փիղ, նապաստակ եւ նապաստակ։ Իսկ նապաստակի առջև ինչ է դրված։ Ոսկոր։ Ասացեք, խնդրեմ, արդյոք նապաստակը ոսկոր է ուտում։ Ոչ։ Ոչ, այստեղ նկարները շատ խառն են դասավորված։ Դրա համար ինձ պետք է օգնական։ Ո՞վ է դառնալու իմ օգնական։ Ես կարծում եմ, որ իմ օգնական այս պահին կդառնա Կարենը, ով խելոք նստած է։ Արի Կարեն։ Ինչ ես կարծում, Կարեն, նապաստակն ինչ է ուտում։ Գազար, իսկ որտեղ է գազարը։ Այստեղ գազարը տեղադրում ենք նապաստակի մոտ, իսկ ոսկորը թող մնա այստեղ։ Շնորհակալություն, ծափարում ենք Կարենին, կեցես Կարեն։ Իսկ հիմա անցնում ենք Շնիկին, Շնիկի առջև ոչինչ չի դրված։ Ո՞վ է դառնում իմ օգնականը։ Արի դու, այո, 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 իմ օգնականը, սպասի, ինչ ես կարծում, Շնիկը գազար է ուտելու, թե… Ոսկոր։ Այո, ոսկոր, ոսկորը բարձրացնում ենք վերև, ամրացնում, ծափահարենք, մեր օգնականները օգնեցին մեզ և մենք գուշակեցինք երկու նկարները, հիմա երկու նկարները հաջորդ գուշակելու ենք միասին, դե ասացեք, խնդրեմ, ինչ է ուտում կապիկը։ Այո, Մաշա, որտեղ է բանանը։ Այստեղ։ Տեղադրում ենք այստեղ, կապիկի մոտ, քանի որ կապիկը շատ սիրում է բանան, ուտում է բանան, իսկ փիղն ինչ է ուտում։ Այո, փիղը ուտում է խոտ։ Ահա։ Վերջ, եկեք մեզ բարձր ծափահարենք, քանի որ նկարները ճիշտ տեղադրեցինք այնտեղ, որտեղ անհրաժեշտ էր։ Իսկ հիմա եկեք բարձր ծափահարենք ու անցնենք հաջորդ խաղին։ Եկել է ժամանակը, որ միասին գուշակենք հանելուկները։ Մաշա, խնդրում եմ, բեր հանելուկների գիրքը։ Այո։ Տեսնենք, հանելուկները լինեն բարդ, թե հեշտ։ Հեշտ, ով ասաց հեշտ։ Ես հիմա քեզ կտամ ամենաբարդ հանելուկը, ամենաբարդ հանելուկը։
Ահա, բարդերից մեկն է, կամի հսկա կենթանի, և խելացի, և բարի, 7 տարի մի անգամ ձակ է տալիս աշխարին։ Փիղ։ Այո, փիղը, ինչ շուտ գուշակեցիք, իսկ հիմա Մաշան է կարդում, տեսնենք հաջորդ հանելուկը որ կենթանու մասին է։ Շրջում է տանն ու բակում, բեղը սրած մուկ բռնում։ Կատուն։ Ճիշտ է։ Այո, կատուն։ Կատուները ինչպես են մլավում։ Այ, դա շատ մեծ կատու է, շատ մեծ կատու է, որ մլավում է, իսկ ամենափոքրը, որ դեռ նոր է ծնվել։ Այո, այո, կեցեք, հրաշալի է, հրաշալի է, անցնում ենք հաջորդ հանելուկին, հաջորդ հանելուկին։ Մարդու մոտիկ ու մտերիմ, կենթանի է հավատարիմ, հսկում է նա փողոց ու բակ, չի ընդունում ոչ մի կաշառք։ Այո, այո, իսկ ինչպես են շները պաշտպանում մարդկանց։ Այո, այո, շները շատ հավատարիմ են, իսկ դուք տանը ունեք շնիկ։ Ես չեմ։ Այո, շատ լավ, մենք պետք է հոգատար լինենք կենթանների հանդեպ, և այսպես Մաշա կարդում ենք մեր վերջին հանելուկը։ Պատրաստ եք։ Այ, հիմա ես հասկացա, Մաշա, որ դուք երեխաներ իսկապես պատրաստ եք։ Վերջին հանելուկը, կենթանի է մարդու պես, ունի ձերք և երես, տունը ստակուկ անտարը, մեծ ծառերի կատարը։ Այո, կապիկը։ Գիտեիք, որ երկիր մոլորակում ապրում են մոտ 300 տարբեր տեսակի կապիկներ։ Նրանք կարող են ապրել մինչև 50 տարի և տարածված են մեր մոլորակի տարբեր մասերում։ Կապիկները բաժանվում են երկու խմբի՝ լայնաքթեր կամ նոր աշխարհի կապիկներ և նեղ քթեր կամ հին աշխարհի կապիկներ։ Լայնաքիթ կապիկների մեծ մասի քթի միջնապատը և քթանցքերը լայն են։ Նեղ քթերն ունեն ավելի նեղ միջնապատ, իսկ քթանցքերը, ինչպես մարդու մոտ, ցած են ուղված։ Ամենափոքր կապիկները նույնիսկ 0.5 կիլոգրամ չեն կշռում, իսկ ամենամեծ կապիկների քաշը հասնում է մոտ 35 կիլոգրամի։ Դա մոտավորապես հավասար է մինչև 12 տարեկան երեխայի քաշին։ Եվ միայն մարմնի քաշով չէ, որ կապիկները տարբերվում են միմյանցից։ Օրինակ, այս կապիկները հայտնի են իրենց երկար քթով, իսկ սակ կապիկները ունեն երկար վերջույթներ և երկար պոչ։ Որոշ կապիկներ կարողանում են պոչով կախվել ծառերից։ Հայտնի են նաև մարդակեր պրիմատները կամ մարդանման կապիկները, որոնք պոչ չունեն և շատ ավելի նման են մարդուն։ Դրանց թվում են նաև օրանգուտանները, գորիլաները ու շիմպանզենները։ Նրանց մարմնի կառուցվածքը գրեթե նույն է, ինչ մարդունը։ Ունեն 32 ատամ, ամպոչ են, և ի տարբերություն մյուս կաթնասունների տարբերում են գույները։ Գրեթե բոլոր տեսակի կապիկներն էլ ապրում են խմբերով։ Նրանք միասին սնունդ են հայթայթում, հոգ են տանում իրենց ձակուկներին և պաշտպանում են միմյանց։ Կապիկներն ամենակեր են, կարող են ուտել և մրգեր, և միջատներ, և բույսեր։ Պիկ-պիկ-պիկ, այ կապիկ, հագել ես աշապիկ, կապել ես շալգոտիկ, կանգնել ես ոտի։ Մին վեր-վեր կցատկես, մին ես ու կսատկես, մին կենես, ուզեքուս, դես պուպուս, դեմ պուպուս։ Պիկ-պիկ-պիկ, այ կապիկ, հագել ես աշապիկ, կապել ես շալգոտիկ, կանգնել ես ոտի։
Այս հրաշալի երգից հետո մենք դիմավորելու ենք մեր հյուրին, Ռաֆայել Պողոսյանին, ով իր հետ բերում է անակնկալը։ Դիմավորենք։ Ծափարենք։ Տեսեք, նա գիրկը կարողանա կարդալ։ Այո, այո, նա թերթում է, ծափարենք կապիկին։ Ահա, նա քաղցած է, պետք է վայելի հյութը, ծափարենք։ Իսկ ինչ է նրա անունը? Բոնի։ Բոնի, ծափարենք մեր Բոնին, մենք իմացանք, որ նրա անունը Բոնի է։ Տեսեք, կապիկը վերջացրեց հյութ խմելը, հիմա տալիս է Ռաֆայելին ու ասում է շնորհակալություն Ռաֆայել, իսկ կապիկը մոտենում է ձեզ, որ դուք նրան սիրեք։ Այո, դու էլ կարող ես։ Իհարկե։ Կապիկը գնում է իր ընկերոջ մոտ, Ռաֆայել Պողոսյանի, բայց այսքանով անակնկալները չեն ավարտվում, ծափարենք ու դիմավորենք։ Ռաֆայել Պողոսյանին է միացել իր օգնական Մարիաննան, եկեք բարձր ծափարենք կալ է լինելու։ Բարձր ծափարենք, այսօր մեր հյուրերն էին Ռաֆայել Պողոսյանը և իր օգնական Մարիաննան, իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, Մաշան և Աղասին էին ձեզ հետ, ցտեսություն, կհանդիպենք։